Այո, դա մտահոգություն է, ես կարծում եմ, որ մեզ համար մնում է քիչ բաց։ Հա, մեկ չէ, ինչ նորություն։ Նորություն էս պահին երկրին է, որտեմ նորություն չունեմ այս պահին հասելու այն առումով, որ մենք և կարող խաչը, և պաշտպանության նախարարությունը, և բոլոր մնացածները, որ անմիջական աղոթություն են ստացին, դրանք բնականաբար նրանք առաջվում են ստացին, և հասկանում եք, որ զգայնություն հասան պեսել առաջվում կան նկարկվա այսպես Համակարգված։ Եվ ըստ կանոնի, ինչպես որ մենք անունից համաձայնության ժամին պահին։ Նիկոլ Փաշինյանը ասել էր օպերատիվ կապի մասին, կոնկրետ այս դեպքում այդ օպերատիվ Ադրբեջանի հետ, այս օպերատիվ կապը գործում է Արցախ Հայաստանի եւ վերջ հայտարարությունը արտաքին ինչպես են նախատել այդ մենք արդեն հայտարարություն մենք տվել ենք մեր հայտարարությունը արտաքին գործերի նախարարության, որը բավական ամփոփիչ է։